Բարելույս հարգելի հետևորդներ, սիրելի ընկերներ, շարունակում ենք իրական Հայաստան առանց ֆիլտրի մեր նախագծի շարունակությունը, հիշում եք, սկսեցինք Տեղ գյուղից, Սյունիքի մարզ, հետո եկանք Վայոց ձոր, այսօր գնում եմ Լոռու մարզ, հիշում եք գոտիավորել էի Հայաստանը, իր բոլոր խնդիրներով, անվտանգայինից սկսած մինչև սոցիալ-տնտեսական, հիմա գնում ենք սոցիալ-տնտեսականի հետևից, գնում ենք Հայաստանի ամենահրաշագեղ բնությամբ պատված տարածք Լոռու մարզ, ի տարբերություն անցած անգամվա, ինձ հետ գալիս են Genesis Armenia-ի մեր ընկերները, մարդիկ, որոնք երկար ժամանակ Հայաստանի եւ դիվանագիտական եւ տնտեսական եւ տարբեր ոլորտներում մեծ ներդրում ունեն։ Հիմա ուզում եմ պարզապես ծանոթացնեմ իրենց հետ, որովհետեւ ամբողջ ճանապարհին ինձ ուղեկցելու են եւ այսօր ամբողջ օր ինձ հետ են լինելու։ Տարոն ջան, հա, մոռացա ասեմ, Տարոնը հավատարիմ օպերատորը ինձ հետ է, Վահենա Դարփինյան, Վահին բոլորը կճանաչեն եւ Սրբազան պայքարի շրջանակից եւ տարբեր վերջի մի քանի տարվա ընթացքում շատ ակտիվ հասարակական կազմակերպություն է, գործունեություն է իրականացրել։ Վահի ջան, ո՞նց է տրամադրությունը։ Մարտական, չէ, գնալու ենք, շատ լավ որ անցկացնենք, բան Genesis Armenia-ից է, իմ ընկերն է, եւ Արսեն Գասպարյանը, որը Հայաստանի պատմության մեջ կդժվարանամ եւս 5 հոգու թվարկել մի ձերքի մատների վրա, որ այդքան մեծ գիտական եւ դիվանագիտական միտք եւ աշխատանք է մատուցել իր երկրին, որպես ծառայություն Արսենի էլի Genesis Armenia-ի ծրագրի ղեկավարն է, իմ ընկերն է, այստեղում հաստատ կճանաչեք, արդեն մեծացել է, բոյովացել է, մի քիչ հասակ է քաշել, Գև արի, Գևորգը տղաս է, արդեն հասակով անցել է, ինձ հետ գալիս է, մեկ էլ Արսենի տղան է գալիս, Արսեն արի, Արսենի տղայի անունն էլ է Արսեն, Արսեն ջան, արի տեսնեմ, այս երկու տղերքը, որոնք դպրոցական են եւ բավական լուրջ հաջողություններ են հասել դպրոցում, մասնագիտական առարկաներում։ Հիմա գնում ենք այս տղերքի հետ, իրանց տանում ենք, որ մարզի իրանց հասակակիցների հետ շփեն, իրանց ընկերների, աղջիկների հետ շփեն, գիտելիք փոխանակեն, գիտելիք կիսեն, զրուցեն իրենց խնդիրներին հաղորդակից լինեն, չէ՞ տղերք։ Նորմալ գնանք շփենք, չէ՞, ու գիշերն էլ լավ խարույկ ենք վառում, նստենք զրուցենք իրանց հետ, լավ ժամանակ անցկացնենք, հետո մենք պատրաստ եք, լավ տրամադրություն կա, բարձր է տրամադրություն, դե գնացինք, անցեք մեքենաները, գնացինք։ Սա Դիլիջանի թունելով մտնելու ենք քաղաք, Գյալետովը, Լերմոնտովը այդ կողմերով, Մանազոր, շատ հրաշալի բնություն է բնականաբար այդ կողմերը, մանավանդ Սկառնանա, անձրևն էլ որ գալիս է, ցողերը ամբողջությամբ դրած է կանաչի վրա, այդտեղ մի պահ իջնենք այդ բույրը ոտը կառնենք, հրաշալի է բնության այդ հատվածը, բայց մեկա ցուրտ է ժողովուրդ Դրա համար որպես մի բան ունի, ընդհանրապես կենտրոնություններ գնալ։ Արսենը նարդիով էսա տեսնենք ինչ անում։
Էս ձեզ, ահա։ Էս թագույն է, չէ, էսա թագույն։ Ահա։ Լրի։ Էս էլ էս մեկն է, հա։ Հազարի ջան, սպասենք, խաղաս։ Բամի այստեղ իրան թողամ տեղ։ Դուք չեք կարողանում խաղալ։ Կարի խաղալ։ Գնացինք։ Դե լավ այս ինձ գնաց։ Գնացեք։ Ուրեմն լավ է, ճիշտ է։ Ես մինչև Մաքորի գնացել եմ, դրանից այն կողմ էլի գյուղեր կան, կարող է այդ կողմերը զրվենք գնանք, ինչպես ասում է։ Այս աստեղ մարդ կա։ Մոտենանք մեկ հարցնենք, էլի, իրեն։ Ես Ջենես Արմենիա ուղեղային կենտրոնն եմ ներկայացնում։ Եկել եմ մի նախագծով, որը կոչվում է Իրական Հայաստան առանց ֆիլտրի, ներկայացնում եմ մեր երկիրը ինչպիսին որ կա։ Եկել եք տարվա ամենալավ եղանակին, ամենալավ սեզոնին։ Ահա։ Ու շատ կոլորիտային լավ բնակավայր եք եկել Ալավերդին։ Բայց ես կառաջարկեմ հյուրընկալելու համար գնանք Կաճաճկուտ, իմ ծննդավայր Կաճաճկուտ։ Կաճաճկուտ։ Ահա։ Այդ ամենավերջի գյուղն է, թե Հայամասային գյուղ է ու կարելի ասել ամենավերջի գյուղն է։ Հա, Իրանից են կողմ այլ գյուղական բնակավայր չկա, ինքը արդեն սահմանակից այլ բնակավայրերի գյուղ։ ես Աքորին գիտեմ վերջինը, բայց փաստորեն Աքորից վեր Աքորիով անցնում ենք, գնում ենք Կաճաճկուտը վերջի գյուղն է։ ձեզ ինչպես դիմեմ ես։ Ես Ռոմանն եմ։ Ռոման, շատ հաճելի է Ռոման ջան, շատ շնորհակալ եմ ճիշտն ասած, բայց մենք մի 6-7 հոգով ենք, այդքան հնարավորություն կա մեզ ընդունելու։ Կա, հա։ Կա։ Բայց ես հետաքրքիր օր անցկացնենք այստեղ, որովհետև մեր օրակարգը բավական հետաքրքիր է։ Շատ հագեցած օրակարգ, հա։ Շատ հետաքրքիր օր կանցկացնենք, իսկ սկզբում Կաճաճկուտը այդ առումով ավելի հարմար է։ Պատին 5 զավակ ունի։ Տենց Ասված բայ։ ապրեք շատ։ Տենց կյանքը ամենքին մի ուղղությամբ է տարել։ Ահա։ Փոքր տղան Ռուսաստանում է, մի աղջիկը Վրաստանում է ապրում, մի աղջիկը ստեղ Սանային Կարան, ես այդ սեհնդից եմ։ Դուք Ալավերդի եք աշխատում Ես փաստորեն։ ապրում եմ Սանայի այս թաղամասում։ Թաղամասում եք ապրում։ Բայց ծնունդով Ես ապրել եմ, ծնվել եմ Կաճաճկուտում, ապրել եմ 8-րդ դասարան 8-ամյա դպրոցում։ ահա։ 10 եմ գնացել, 8-ամյա կրթություն ստացել եմ, հետո հորեղբայրս ստեղ էր ապրում։ Հորեղբայրս ապրում էր Սանային Կարանում։ Տեղափոխվել եմ իր տուն, իր տնից 2 տարի դասի եմ գնացել։ Հետո պապայիս համար այդտեղ գործ ենք թե բարեկամներիս միջոցով այդտեղ կայարանն է երկաթուղու ու ինքը այդտեղ աշխատանքի անցել որպես մեքենավարի օգնական։ Բարև ձեզ։ Ու արդեն պապան գործ ուներ, ես էլ ավարտել էի, հետո պետք էր էլի քոլեջ կամ համալսարան սովորել, որոշեցինք չգնանք գյուղ։ Հա։ Մերոնք եկան։ Մենք տուն առանք, տեղափոխվեցինք ամբողջ ընտանիքով, մնացինք Սանային Կարանում։ Հետո ես քոլեջը ավարտեցի Սարահարթում, հետո Երևանում ինստիտուտը ավարտեցի, ու տենց մնացինք Սանային Կարանց։
Ես կարող եմ պայմանականությունները մի կողմ թողնելու համար հոգնակիով չխոսենք, եզակիով խոսենք։ Նշանակ Ու լիահույս եմ, որ այսօր մենք կհարազատանանք եւ կկարողանանք իսկապես։ Շատ բարի։ Տարոն ինչ անենք։ Ռոմանի հետ բարձրանանք, տեսնենք ինչ վիճակ է, ինչ վիճակ չէ, տեղ խնդիրները քարտեզագրենք ու մասնակիցը դառնանք իրենց առօրյային, իրենց կենցաղին ամբողջությամբ։ Գնացինք Ռոման ջան։ Գնացինք։ Այս ճամփեքը ասես միշտ փորձ եղել էս բանից հետո, հա։ Ջրհեղեղից հետո սենց ավելի վնասվեց, հետո ջուր ու հոսանք են քաշել ու սենց մնաց։ Ну դեռ սպասում ենք էլի որ մի օր կվերականգնվի այս ճանապարհը։ Այս շատ դուժեցիք։ Շատ լավ հիշում եմ 2 տարի առաջ այս օրերին էր։ Իսկապես ողբերգական վիճակում էր էլի այս ժողովուրդը, բայց բրավո մեր ժողովրդին, որ Երևանից բոլոր տեղերից հասան ու Այս ջրավազան փողոցն է, ճիշտ ասած, այս փողոցը ամեն տարի, ամեն ընտրությունից առաջ, այսինքն 19 թվականին, 21-ին, 22-ին էլ տեղական ընտրությունների ժամանակ եկել են սիրուն նախագիծը արդեն արված է, շինարարը հեսա մի քանի օրից կմտնի փողոց, ընտրությունները անցել է, շինարարը տենց էլ չի մտել։ Հիմի այս գալիք ընտրություններից էլի առաջ, էլի նման խոստումներով անցնում են թաղամասերով, գյուղերով, որ շինարարը շաբաթներ անց կմտնի արդեն կսկսի իր շինարարությունը։ Ու ունենք էլի նույն պատկերը, մենք էլ մեր հայաքվեի խմբով վերջերս եղանք Ստեփանավանի ու մեր Արավերդու տարեսների։ Դուք հայաքվեից եք։ Հա, ես հայաքվեից եմ, հա, հայաքվե խորհրդի անդամ եմ։ Այ Բաշուտ ասեր, ես հայաքվեում լիքը ընկերներ ունեմ։ Հա։ Իրար հետ ճանապարհ ենք անցել, ամենք ոնց չենք հանդիպել այս սրբազան շարժման շրջանակում։ Ես ակտիվ եմ եղել սրբազան շարժման ժամանակ։ Քայլել եմ մինչև Կիրանցից Երևան։ Իմ այսպես ասեմ, ուսանողական առաջի տարիներից ընկերը 26-27 տարվա իմ ընկերը Մենուան Մոնյան։ Հա, Մենուան մեր ոնց չէ, Մենուան մեր շատ հարազատ ընկերն է, ասեմ ավելին, հիմա մենք ուր որ գնում ենք Սոֆիկ տատի տուն, Մենուան Սոֆիկ տատի տանը հյուրընկալվել է նաև, մենք շատ սիրուն ժամանակ ենք անցկացրել Սոֆիկ տատի այդ բացօթյա տաղավարում կարելի ասել։ Մենուա Ռոման ջան ձայն չանես, էլի։ Ուղղակի ուզում եմ ճշտեմ ինքս վրա, թե չէ։ Բարև Մենու։ Բարև, հազար բարի, աղբեր ջան։ Լորվա բարբարով քեզ Մենու են ասում, չէ՞, Մենուա չեն ասում։ Ոնց է Սողոմոնյան։ Բարբարը, չէ, դու ուղղակի հարազատներն են տենց ասում։ Դե հիմա լավ, ես չգիտեմ, հիմա հարազատ չեմ, այդ չի հարցը։ Աղբեր ջան։ Մեքենայի մեջ էր հիշեցի քեզ պարզապես։ Ոնց են տնեցիք լետ ասա։ Հա, ես քեզ միշտ եմ հիշում։ Լավ, ցավը տանեմ, դու ոնց եք, աղբեր ջան, ամեն ինչ Լավ, նորմալ է։ Տնեցիք լավ են, նորմալ է ամեն ինչ։ Ասի Երևան կենտրոն տեղ եմ, եթե հավես ունենայր, գար միած սուրճ խմենք իրար հետ երկու բան կար խոսալ։ Չէ, Երևան կարող է վաղը գամ, չգիտեմ, այսօր։ Լորի կարող է գյուղ ես գնացել, այդ տղա։ Չէ, հələ Վանաձորում եմ, ես Վանաձորում եմ։ Հասկացա։ Ինչ կա։ Հեչ, ասում մի հատ կոֆե խմեմ, լավ, երբ կվերադառնաս Երևան։ Երևան կվերադառնամ վաղը։ Վաղը։ Ուրեմն վաղը առիթ լինի կզանգեմ քեզ մի հատ հանդիպենք։ Սիրով։ Դե բարևներ։ Կապի մեջ։ Տենտ կաց։ Ռոման, ստղա։ Ոնց անենք։ Դե շատ լավ է, կկանչենք, Իրանը կհրավիրենք։
ջան։ Ո՞նց եք։ Ինչ եք անում բա։ Քուր աղբեր եք։ Անունդ ի՞նչ է։ Ակո անունը։ Այ Ազնիվ ջան, ես ինձ սիրուն բալիկ ես դու։ Ինձ սիրուն աչքեր ունես։ Որ դասարան ես սովորում դու։ Առաջի արձանը ես էլ 5-րդ։ Ինքը առաջին, դու 5-րդ։ Լավ եք սովորում։ Բայց հիմա արձակուրդ է, չէ։ Վայելում եք։ Ինչ եք անում ամբողջ օրը։ Խաղում եք։ Ինչ եք խաղում։ Տապանուկի։ Էլ։ Ատիվանքշում։ Այցանիվ ես քշում։ Այսօր եք գնում։ Ձեր տուն եք գնում, դե ձեզ բարի ժամանց։ Ինչ համով երեխա է։ Բայց sense շադրությամբ հետևում էր։ Մենք շարունակում ենք, չէ՞, ուղիղ։ Չէ, մենք հասել ենք։ Հասել ենք։ Էսա։ Տատի բան կանենք, որ երկու ավտոներ տեղավորվի։ Էսա, Կանես ճամփիներ կանենք, մենք հետո ավտոները կտեղավորենք։ Այստեղ կանգնենք։ Ծանոթացեք Աբրահամի հետ։ Դուք քերին եք։ Բարև տատի ջան։ Իմ անունը Աբրահամ է։ Ուրախ ենք։ Մենք այսօր եկել ենք Ռոմանին պատահական հանդիպեցինք Ալավերդիում։ Մեզ ասեց, որ ինքը այս գյուղից է։ Մենք Ալավերդի պիտի մնայինք։ Մի նախագիծ ենք իրականացնում, մեր հայրենակիցներից ցանկացածի դուրը ծեծում ենք, ասում ենք մի ամբողջ օր հետդ ենք անցկացնելու։ Այգում օգնելու, չգիտեմ, զրուցելու, այս անելու, այդ անելու։ Ռոմանը մեզ առաջարկեց, ասեց, որ բարձրանանք, մենք շքախմբով ենք եկել, իմ երեխեքին էլ եմ բերել, իմ ընկերներին էլ եմ բերել, եկել ենք։ Շատ լավ եք արել։ Մեզ կընդունեք, չէ, տատի ջան։ Մենուա ջան, ողջույն, ո՞նց ես։ Հազար բարի, լավ, Ռոման ջան, դու ոնց ես։ Լավ, ապրես։ Մենուա ջան, ինձ հետարքիա դու կարողա լոռու կողմերն ես։ Հա, Վանաձոր է, մոխտու ջան հենց։ Վանաձոր ես։ Քեզ որ հրավիրենք Կաճաշկուտ, կգաս։ Վանաձորից Կաճաշկուտ կգաս։ Մի փոքր գործ ունեմ, հեսա վերջացնեմ, երևի մոտ մի ժամ ու կեսի գործ է, Ռոման ջան։ Այդ ժամանակ, ինչ կա բա, ինչ բան է։ Նայ, ես մի Կաճաշկուտ եմ։ Մենք այս Սոֆիկ տատի մոտ ենք։ Դու եթե կհիշես, մենք ստե արդեն եղել ենք։ Մի անգամ հաց ենք կերի արքուի հետ։ Ու ուզում նույնը կրկնենք։ Հա։ Եթե դեմ Շատ ես։ լավ, մեծ սիրով։ Մեկ էլ պետք է խնդրեմ Սանահինից աղջկաս հետդ բերես, Անահիտ ինքո հետ բերես Մենուա ջան։ Սիրով, ախպեր ջան, սիրով ցավդ տալեմ։ Ուղղակի մի ժամից մոտավորապես Ոչ մի ժամ ու խնդիր։ կեսից կարամ Ոչ դուրս մի գամ, խնդիր։ Քանի թոռ ունես տատի։ Շատ ունեմ։ Ինչքան։ Շատ ինչքան։ 10 պլյուս է, 10 անց է։ Աստված բայր։ 20 հատ տերմին պակսեց։ Ին որ լենինական անալիներ ավետերսյանների։ Ահա։ Նույն հարսը իմ աղթու։ Վայ։ Դեմիակոյի ոչ կողի։ 2016 թիվ։ 15 15 թիվն է։ Չէ, կարծեմ 16, 15 թե 16 է, 15։ Հա, ես հիշում եմ այն վերջ երեխեն, որ մնացել էր, այն ամբողջ երկիրը լաց էր լինում ու սրտատրոփ էսպես սպասում էր, որ երեխու սրտի զարկերը շարունակվեն, բայց ես այդ ժամանակ եթերում էի, հիշում եմ, մի պահ եկավ, որ դե 3 օր, եթե չեմ սխալվում, հունվարի 13-ին էր։ Հա, 5 նոր տարում, 5 նոր տարվա օրն էր։ Տոնածառը դեր սարքած։ 5 նոր տարուն էր, ես եթերում էի, հիշում եմ, 12-ին երևի, 13 մինչև 14-ը սպասում էինք փոքրի ռեանիմացիանում էր, որովհետև ես մենակ եմ հիշում, որ եթերում էի, ուղիղ եթերում էի, իմ ականջի մեջ ռեժիսորը ասաց, որ բան եմ ասելու, չխառնվես, այդ լարված պատկերացրեք տագնապի մեջ ինչ վիճակում էինք, այսպես ասաց, որ երեխեն մահացել է ու սենց ուղիղ եթերում ես չգիտեմ ինչ
ոնց զսպեցի ինձ, չկարողացա էլ զսպել։ Աստորեն քո թորն ա եղել։ Նողորմի իրան։ Ռոման ջան, այ օրինակ ընդհանուր այս վախի մթնոլորտի մասին խոսում ենք, սովորաբար որ երկրներին դա բնորոշ, որոնք ունեն ավտորիտար ավանդույթներ եւ ավտորիտար պրակտիկա, այսինքն մենք տարբեր մարզերով շրջում ենք ման ենք գալիս, մարդկանց պետք գիտես ինչ բան է նստված կա, ինչ որ քիչ առաջ ասում էիր, ասում ես ոչինչ ջանդամ ասում, երեխեքիս թորներից չկապեմ, որտեղ գիտեն, եթե մեկը փոքր, գյուղում ինչ բիզնես տիրում, մի հատ խանութ լավագն դեպքում, խանութի պարունակություն էլ է հարց, շաբաթը մեկ նազիկ թարմացնի կամ չէ, կամ հարկային են ուղարկելու, ասել են մի հատ գրի, մի բան գրի, կապ չունի, Ենքան որ վատություն անում, էլի, թե չէ ինչ գյուղի խանութից ինչ պիտի բան անում, էլի։ Կամ չգիտեմ, նեղ են, կամ եթե հողի հետ կապված խնդիրները ստեղծեն, չլուծեն այդ խնդիրները, հարկեր, պարտավորություններ չի, այսպես բաներ են անում, այսինքն շատ, մենք խոսակցական մասում ենք, չէ, մելեշ բան է, շատ մանր, շատ փոքր, փոքրոքության դրսևորումներ են, էլի այդ ամեն ինչ։ Ես չի էլի, որ եթե դու Պողոսին ես ընտրում, ես Մարտիրոսին եմ ընտրում, որ իրար հետ թշնաման եմ, այս վատավանդույթն է ձևավորվել մեր մեջ։ Անարդ, եթե դու ուզում ես առաջնորդվես ոչ թե վարկածներով, ոչ թե կարծիքներով, այլ քո համոզումով, քո համոզումը ինչ եմ, ես մտնեմ X, Y, չգիտեմ ինչ կուսակցության կամ դաշինքի նախընտրական ծրագիրը, տեսնեմ որն ամենահոգի հարազատ ինձ, կամ որն ամենաիրատեսականը ու գնամ իր հետևից, բայց հիմա այդպես բան չկա։ Մենք մի հետազոտություն էինք արել, ես ասում եմ 2013 թիվ կարծեմ, հա, ու այդ հետազոտությունը հրապարակվեց Լեհաստանի պետական համալսարանի քաղաքացիական ու միջազգային իրավունքի ներկայացված ժուրնալ։ Հարց ձեզ։ Աբրահամն եք այո։ Շատ ուրախ եմ, Ուրախ եմ։ Ինչքան մասներ Միսը դիկուխնում է ու արի շփվենք արդեն։ Ուրեմն այս հետազոտությունը ինչ էր պարզել։ Մարդիկ ինչ սկզբունքներով են ընտրում տեխնացուն։ Կամ որ սկզբունքն են ընկած քո գիտակցված ընտրության հիմքում։ Ուրեմն հարցվածների բացառապես 1.5% ասեց կուսակցության գաղափարախոսությունը կամ ծրագիրը։ Մենակ 1.5%։ Այո։ Այդ ցավը դա տխուր թիվ է, հիմա մեծ հաշվով, եթե այս վերջին ընտրությունների ընթացքում պայմանավորված ես այսպես կոչված ադրբեջանցիների վերադարձ թեմայով եւ այլն։ Եթե մարդկանց հետաքրքրությունը մի քիչ ավելացել է, որ տեսնեն, որ ուժի ինչ է առաջարկում կամ ինչպես է դիտարկում, էլի։ Օրինակ, պատերազմի անվտանգության չգիտեմ ինչի հարցը, այդ ժամանակ այս 15 տարվա բանը, 13-14 տարվա։ Մեկը ասում էր, չգիտեմ, մեկի մորոքնա դուրս գալիս։ Անձնական հատկանիշները, ճանաչելիությունը, հեղինակությունը, չգիտեմ ինչի, իսկ այն հիմքը, որի հիման վրա պետք է այս երկիրը զարգանա։ Վերջում ինչա կուսակցություններն են, քաղաքական համակարգի այն կարևոր ինստիտուտները, որոնք մտնում են ընտրությունների մեջ, ընտրությունների միջոցով ձևավորվում է իշխանությունը։ Այսինքն այդ դեմոկրատական խաղ կոչեցյալ, դեմոկրատիա կոչեցյալը ինքը ընտրությունների հիմքով է կազմվում։
Հիմա եթե ընտրություն դու ինչպես պիտի կատարես, եթե պիտի խնամի ծանոթ բարեկամով լինի ու ոչ մի տակը բան չլինի, շատ հասարակ բան գյուղում ինչ պիտի փոխվի, ոչ մի բան չի փոխվի։ Այսինքն եթե մարդը ինքը միայն պիտի համակրանքով կամ հակակրանքով դատի, սրան սիրում եմ, սիրան չեն սիրում։ Օրինակ իր համայնքում ինչ պիտի փոխվի։ Պետք է բարձ բացատրել, այ օրինակ, օրինակ, հիմա այսքան գնում ենք գյուղեր, մարդկանց զգուշացնում ես այսպես կոչված միջանցքի մասին։ Ինքը չի կարողանում հասկանալ, մինչև իրեն բարձ չասի, գիտես ինչ։ Այս հիմա որ դու նստել ես ապրում ես, այս թեմայի շարունակության դեպքում քո կողքը գալու են ադրբեջանցիները ապրել։ Առաջի ռեակցիան լինելու է սուտա, չի կարա նման բան լինի, ինչու որովհետև ինքը չի հավատալու, բայց այդ մարդիկ չէ որ տասնամյակներով աշխատում են դրա վրա, հատկապես այս պատերազմից հետո լուրջ խնդիր է դարձել։ Հիմա օրինակ Սոֆիկ տատին ասենք, տատի, դու համաձայն կլինես կողքդ գան ադրբեջանցիներ ապրել։ Համաձայն չես լինի։ Ինչի։ Դե առաջապրեինք, բայց մի դե ավելի թշնամի են դառնում, ինչ են արիցի։ Այն ժամանակ եթե տարիներ է տևացի, ասենք 100 տարի, օրինակ, մինչև հասել են դրան ու արդեն սկսել կոտորել։ Հիմա արդեն շատ արագ կազմակերպեն։ Ու թող ոչ մեկ չասի տենց չի լինելու, էլի 1986 ջան։ Ասենք շատ մեծ թվականակը գալու է, այդ թվականակը սպասարկող իրավապահներ եւ այլն դրվելու են ու դրա դեմ պայքարել արդեն հնարավոր չի լինել։ Հիմի հնարավոր չի, իրանք փաստացի չեն գալու։ Այն դեպքում ո՞նց անելու հնարավոր։ 94 թվականի հրադադարը որ ստորագրվել է, դրանից հետո սկսվել են բանակցությունները։ Ճիշտ է, երկար ժամանակ բանակցություններ էին, որին մասնակցում էին Հայաստանն էլ, Արցախն էլ, Ադրբեջանն էլ։ Այդ բանակցությունների ժամանակ արդեն իրանք այդ հարցը դնում են։ Տեսեք 94 թվից բանակցությունների ժամանակ ուղղակի հարց էին դնում։ Դե պատկերացրեք, մենք պատերազմից մի քանի տարի անց է, ու մենք պատրաստվում ենք այդ հարցը հանենք։ Մենք մեր Արցախ տեղափոխվելու մեր բնակիչներին Արցախ տանելու հարցը մենք պատրաստվում ենք հանենք։ Դա դաժե որպես պետություն, դաժե վիրավորական է, ասենք, այդ պետական ինստիտուտը հիմա պետք է վիրավորական լինի։ Լավ դե։ Այդտենց։ Ես դու չեր հավատում։ Աշկերիդ չես հավատում։ Լամիչի։ Բա։ Հա, ես դե։ Կաչաչկուտում։ Հիս։ Դու ասա։ Բա։ Ռոմանենց մոտ ենք եկել։ Աբրահամ Գասպարյանին պատահաբար ոչ իմ նախաձեռնությամբ տեսնում եմ որտեղ կաճաճկուտ գյուղ։ Ես Ռոմանին ասեցի, ասի կարող է զանգես մենուային կա, բայց քեզ չասի։ Դրա հետ կապված այնա զանգեց, դու որ ասում ես, հա, կգամ տենց։ Ես կողքը լսում էի, նորմալ լսում էի։ Դու զանգել ես ասես Երևան, ես գյուղական եմ։ Դե հա բասուրջ է ուզում խմել, էլի հետդ։ Բա Երևանում լինեի, ասի Երևանի կենտրոնում եմ։ Ուզում եմ սուրճ խմեմ հետդ, մտքով էի Երևանի կենտրոնում։ Ֆիզիկապես էստեղ էի ես։ Լսի, ես վերջի տեղը որ եղել եմ, Աքորիում եմ եղել։ Վերջի տեղը էդ է եղել, ստեղ չի եկել։ Թայկաս պապը այն հնուց եկած ջահել ժամանակներից գյուղում ինչ պաշտոն ելել է, պաշտոն որ կոչվել է, ինքը զբաղացրել է։ Երևի հաշվապահ կամ հաշվետարից սկսած, հաշվապահ կամ հաշվետարից սկսել է, կոլխոզի նախագահ, սովխոզ կամ գյուղսովետի նախագահ, հետո գյուղապետ։ Դու ինչ երկրի հեռանկար ես տեսնում Հայաստանի։ Ինչ հեռանկար է Հայաստանի։ Դե գիտես ինչ, ես ասեմ ինչ իմ հասկացողությամբ
Այս անկարգությունը, որ կա իրար հայհոյելով, իրար չհարգելով, ընդդիմությունն իր հերթին, իշխանությունն իր հերթին, դա մեր հայ ազգին կործանումը հենց դա է, դրսի թշնամին այդքան թշնամի չի, ինչքան մենք մեր մեջ։ Ես այդ հենց եմ գլխի։ Արմատը հայության ստեղը գյուղում է։ Քաղաքում մարդիկ մի պլաշատկի վրա մարդիկ իրեք չեն բարևում։ Ապրում են տասնյակ տարի, վերջին բանը չեն ճանաչում իրենք ովքեր են։ Հասկանում եք, դրա համար ճիշտ ստեղը, մաքրությունը ստեղը մենք վայելում ենք այդ բանը։ Շնորհակալություն ձեզ, որ դուք կաք, որ դուք ստեղ ապրում եք, ու դուք այդքան լավն եք ձեր համար։ Մենք շնորհակալ այսօր ուրախ շահով։ Ճիշտ է, կանաչ վիթխարի ուզենում տակ իրենց հասակի կարգով ծալպատակ միասին նստած բազմա ժամ կազմած քեֆ լինանում եւ ուրախանում մեր հսկա պապերն ու մեր հայրերը եւ զվարթաձայն մեր երգը լռեց մռայլ թամադել տեղերն ոլորեց նրա հետ վերցրին լիք բաժակները բոլոր մեծերը մեզ օրնեցին Հապե, Մեծ ցավ եմ ապրում, որ դպրոցն է փակվելու։ Ես ամենևին կողմ չեմ նրան, որ դպրոցը որպես սոցիալական միջոց նկատենք, որ դե 20 աշակերտ, 20 ուսուցիչ աշխատի։ Ես դեմ եմ նրան, որ ինքը ունի պոտենցիալ գյուղատնտեսության զարգացման, պետությունը գյուղնախարարությունն է փակում, մշակույթի նախարարությունն է փակում, ես Փակելը շատ հեշտ է, դրա վերաբացումը, ինչպես 19 թվին եղավ Ալավերդու հսկա պղանձաձուլարանի փակումը, չկա աշակերտ, չկա, այսինքն ով որ ունի, ասենք, լավ աշխատանք, լավ հնարավորություն, իրանց երեխաներին Երևանում կամ այլ պետությունում, Այսինքն դատարկ ինչ անեն 300,000 թիվ նահանջում անընդհատ։ Բերեն ստեղ բնակիչներին։ Դրա համար պետքա շատ կոնկրետ քայլեր, փոփոխություններ լինեն եւ չփակվի դպրոցը ու միջոցներ ձեռնարկվի, որպեսզի ունենք գյուղում մեծ թիվ են կազմում ընտանիք չկազմած տղաները, երիտասարդները, որի պատճառը միայն սոցիալական է։ Մարդիկ սոցիալական պատճառով եւս ընտանիք չեն ձևավորվում։ Պետք է պետությունը աճակից լինի սատարկանգնի եւ գյուղերը չդատարկվեն։ Ամենամեծ հնարավորությունը քաղաքակիրթ ընտրությունների միջոցով ցանկությունները, երազանքները իրականացնելու ուղղված ընտրությունների միջոցով կամքը արտահայտել։ Կա տրամադրվածություն ընդհանուր այս խնդիրների մասին, որ խոսում ենք, լուրջ խնդիր, ծանրակշիռ խնդիր, այսինքն անասնապահության մասին են խոսում, գյուղատնտեսության մասին, կրթության մասին, ասեմ ոչ մի բան չկա։ Կան ընդամենը խոսքեր, կան խոստումներ թղթի վրա,
կամ բարձրագոչ ինչ որ հայտարարություններ Խոստումներ, ու կիլոմետրերով ասֆալտի խոստումներ։ Հիմա այս ամբողջին վերջ տալու կամ լուծում տալու կամք ունի գյուղը ի վերջո, գոնե նվազագույնը այս ընտրություններին մասնակցել։ Կոպիտ ասած նեղ շրջանակներում բողոքելու փոխարեն ռեալ շանս ունենք, շատ լավ հնարավորություն ունենք ընտրության միջոցով մեր ներդրումը ունենանք այդ կառավարմանը այս ներկա իրավիճակին ոչ ասելու գործում էլի։ Ես կուզեի մարդը ինքը իր միջավայրը մի հատ մոնիթորինգ աներ։ Պայմանական ինչ ուներ, ինչ էր լսում մի ցիկլ առաջ, այսինքն մի փուլ առաջ, ինչ էր լսում, լսել այս բաները հաստատ հիշում է։ Ինչ ունի այսօր, ինչի հաշվին ունի այդ ամեն ինչը։ Ու եթե այդ ամեն ինչը իր համար ընդունելի է, գնա ասի հա լավ է որ սենց է։ Իսկ եթե դա իր համար ընդունելի չի, առավել եւս գնա ու ասի որ սա իմ համար ընդունելի չի։ Ու ինձ ավելին է պետք։ Իր պահանջը, այդ իր այն 15 րոպեանոց մասնակցությունով ընտրություններին, իր պահանջը դրանով դնի։ Որ ամսի 8-ից հետո այն 4 տարվա ընթացքում անընդհատ այն մեր ասած հայելու առաջին չկանի ասի անընդհատ ինքն իրանից չբողոքի էլի։ Տարիքով ավելի փոքր երիտասարդներին կուզենամ կոչ անեմ, որ քաղաքականությամբ զբաղվելը ամոթ չի, կներեք արտահայտությանս համար զապատլո չի, քաղաքականությամբ հետաքրքրվելը անհրաժեշտություն է, կենսական անհրաժեշտություն է։ Ես դա ուշ եմ հասկացել։ Մի քանի օր առաջ Ռոմանի հետ խոսում ենք, ինքը ասում էր, որ դպրոցական տարիքում միշտ ազգային ժողովի հանդիպումները միացնում էր ու նայում էր, ես երբեք չեմ հետաքրքրվել, երբեք, ինձ համար դա շատ ձանձրալի է, երբեք չեմ հետաքրքրվել, ինձ կողքից ասողել չի եղել, որ պետք է։ Ծանոթացի։ Հա, ծանոթացի, որովհետև վաղը այդ ազգային ժողովում ներկայացուցիչին դու ես ընտրելու, դու հնարավորություն ես ունենալու ընտրելու։ Ես կուզենամ, որ այս տարիքից երեխեքը հետաքրքրվեն քաղաքականությամբ, հետաքրքրվեն ազգային ժողովով, հետաքրքրեն ընտրություններով, որովհետև այն ինչ որ մենք հիմա ուզում ենք անենք, մենք ձեր համար ենք անում ու հետո այդ նույնը դուք անելու եք ձեր համար ու ձեր սերունդների համար։ Համ ճանապարհները սարքվի, համ ասենք տրանսպորտ կապ չունի գյուղում, շատ երեխա կա, քիչ երեխա կա, պետք է այդ ճանապարհները ոնց քաղաք է օրինակ, կես ժամ մեկ օրինակ տրանսպորտ կա, գյուղի համար կան օրինակ կես ժամ, 1 ժամը մեկ լինի, այնքանով որ ժողովրդին հարմար լինի, որ ժողովուրդը չմտածի, որ այսօր հաց է կառնելու, ոնց անենք, որ օրինակ կամ շուտ գնանք առնենք, կամ սպասենք մի օրը գա, որ նոր գնանք քաղաքից հաց առնենք, ասենք։ Այդ հարցը պետք է լուծվի, որ ասենք եսի հիմա միկվա ասենք մեծ խնդիրները դրանք են, էլի ճանապարհները, այնտեղ դպրոցները պետք է որ կապ չունի այդտեղ դպրոցում սովորում են, շատ մարդ է սովորում, քիչ մարդ է սովորում, պետք է դպրոցները վերանորոգվեն, որ երեխաներն գան հաճույքով սովորեն, ոչ թե գան սպասեն թե օրինակ 45 րոպեն անց գնա, որ գնան իրանց տուն։ Գևորգը հիմա 11-ա փոխվում, բոլոր բնագիտական առարկաները բարձր գնահատականներ են, 9+, իսկ հումանիտարները սրանց զուգահեռ 10-ով է փակվում։ Հա, այն էլ շատ բարդ դպրոցում եւ շատ որակյալ կրթական համակարգ ունեցող դպրոցում։ Եվ դու ինչ խորհուրդ կտաս օրինակ անայդ այդ տարիքում եղել ես։ Ես բոլոր ոլորտներում եմ փորձել եմ ինձ եւ ֆիզիկա, մաթեմատիկական, եւ տնտեսագիտական, եւ հումանիտար եւ քիմիական ու հասկացել եմ որ ոչ միայն բանն է, այսինքն ուզելով է, այլև ընդունակությունով է, օրինակ տնտեսագիտական ինձ տրված չի օրինակ այդ առարկաները շատ լավ իմանալ, վերջում հասկացա նրան, որ բնագիտական առարկաները շատ հեշտ են տրվում ու այսինքն ամեն համդուր են ինձ գալիս բազմաթիվ այսինքն տարբեր բնագիտական առարկաներից խնդիրներ լուծելու
Նաև տեսակագիրը շատ հաճիկով էի սովորում։ Դու քո ապագան գյուղում տեսնում ես։ Ու ինչ երազանք ունես։ Չէ երևի, որովհետև գյուղում այդքան գիտելիք չեն տալի, ինչքան ասենք այլ երկրում կամ կոնկրետ Երևանում։ Ավելի շատ կուզեի քաղաքում գիտելիք ստանայի։ Կրթություն ստանայի։ Նպատակդ ո՞րն է, մեծագույն նպատակդ։ Չկորցնել շրջապատս կամ էլ նեն շրջապատ ձեռք բերեմ, որ լինեն խելացի մարդիկ ու նենց մարդիկ, որոնք որ կարան ինձ ինչ որ ավելի ինֆորմացիա տան։ Շատ հաճելի է, որ շատ հաճելի սկսեցին, շատ հավես է, շատ տրամադրող է։ Տնեցիք շատ հյուրընկալ էին Սոֆիկ տատիկը։ Կերի Սամվելը, երեխեքը, երուսաշատները, իմ հորդորն է պարզապես, աղակիչ կուսկալ այցելել ջրել, իրական Հայաստանից է։ Հանգստանանք, կաղ արդեն մեր կամետարը բրնենք Երևան, այնպես որ կհանդիպենք արդեն մեր հաջորդ կանգարում լինելի է ավելի շատ Նախիջևանի սահմանին մեջ, որտեղ, որ գյուղում, որ համայնքում, կապսել առաջ, կայում այնպես որ ինձ եք և բարի գիշեր։